Սիրելի ընկերներ, դուք լսում եք հայ ուժ հայտագիրը։ Զանգահարեք, եթե նաև որևէ հարցում կամ խնդրանք կամ շնորհավորանքներ 278 Ես Տաթևիկ Եկիզյան եմ։ Ես ծնվել եմ Հայաստանում, մեծացել եմ Կոմիտասում, տեղափոխվել ենք Ֆրեսնո քաղաք 1990 թվականին, մոտ 17 տարի առաջ։ Արդեն մոտավորապես 5-ից 6 տարի վարում եմ Հայ ուժ հայտագիրը Ֆրեսնոյի համասարանի ռադիոկայանում։ Շաբաթը ընդամենը 3 ժամ, 3 կարճ ժամ, բայց Ֆրեսնոյի բնակիչները շատ-շատ են սիրում Հայ ուժ ռադիոշոուն եւ նրանց շատ հարազատ շոու է, որտեղ ես ինքս անձամբ փոքր ժամանակվանից լսել եմ հայ ուժ ռադիոշոուն։ Մեկ օր որոշեցինք, որ պետք է որ վարենք այդ հայտագիրը եւ շատ ուրախ ենք, որ այս հնարավորությունը ունենք։ Այս հնարավորությունը շատ մեծ բան է հայերի համար, Ֆրեսնոյի մանավանդ, որպեսզի ունենանք հայ երգը եւ հայ երգը լսվի Ամերիկայի ռադիոկայաններում։ Եվ մոտավորապես արդեն 6 տարի է, որ ես ինքս եմ վարում։ Հայ ուժ հայտագրի ծրագրերը ընդգրկված են տարբեր երգերով, հայկական ստայլի ոճի երգերով։ Փորձում ենք, որ ամեն տեսակ ոճերից ընդգրկենք մեր ծրագրի մեջ եւ անպայման մեր բնակիչները, մեր Ֆրեսնոյի կամ թեկուզ աշխարհում որևէ երկրում լսող ընդդիները ծանոթանան, եթե ոչ, եթե արդեն ծանոթ չեն հայկական հայ երգի հետ։ Հայ ուժ ռադիո շոուի միջոցով ես իհարկե ունեցել եմ ուրիշ հնարավորություններ, որտիսի մասնակցեմ օրինակ Հայաստան համահայկական հիմնադրամի թելեթոնին, արդեն 2 տարի է որպես entertainment host։ Այժմ վարում եմ իմ հերոսաշոուն M Club հերոսաշոուն Los Angeles-ում։ Սա ինձ համար շատ հետաքրքիր է եղել եւ շատ-շատ ուրախ եմ այս հնարավորությունների համար։ Իհարկե ես երբևիցե չէի պատկերացնում, որ ինչ որ կարող է ունենա վարեմ իմ հերոսաշոուն կամ վարել ինչ որ թելեթոնի մի մասնիկը entertainment։ Եվ դա ասես, բայց շատ-շատ ուրախ եմ հայ հայտագիրը կարող ասել, որ իմ կյանքը իրոք փոխել է։ Եվ դեպի լավը։ Ես փորձել եմ միշտ ակտիվ մասնակցություն ցուցաբերեմ մեր Ֆրեսնոյի դպրոցերում աշակերտների միջև մանավանդ։ Ակտիվ մասնակցություն, այսինքն Ֆրեսնոյի հայ երիտասարդների միության կամ Ֆրեսնոյի աշակերտների տարբեր այս organization-ների հետ։ Իհարկե ունեցել եմ ամերիկյան, անգլիական կրթություն այստեղ մեծանալով։ Կարծում եմ, որ բոլոր հայ երիտասարդների պարտավոր են, որպեսզի իրենց ակտիվ մասնակցությունը ցուցաբերեն հայ միություններում եւ հայ ազգը միշտ լինի միասնական եւ մասնակցեն թե ռադիոժամ վարելու, թե քուս հերուսալիքներում հայական եւ միշտ լինեն միասնական եւ լինեն հայ, մնան հայ։ Մանավանդ Ամերիկայում կարեւոր է մնալ հայ, որտեւ իհարկե օտար երկրում ենք այսօր ապրում եւ եւ այդպես կարեւոր է, որ բոլորս ակտիվորեն մասնակցենք։ Ինձ համար մեծ ուրախություն է եւ պատիվ կարողանալ ինչ որ մի հայտագիր պատրաստել մեր հայ ժողովրդի համար, որը գիտեմ, որ դա իրենց համար շատ մեծ բան է։ Ամեն շաբաթ նրանք զանգարում են ինձ մեծ ուրախությունով. «Օ Տաթևիկ ջան, լսում ենք քո հայտագիրը, ռադիո հայտագիրը, այսօր հիվանդ է, անչափ լավ չի զգում, բայց ավելի լավ եմ հիմա, ինձ զգում, տրամադրությունս ավելի բարձր է»։ Կամ զանգարում են, ասում են, շուտ արդեն բավականին ժամանակ է անցել, որ հայ մեր երգը չեմ լսել, շատ ուրախ եմ, որ այս ռադիոկայանը կա, եւ այսպես նույն բանը հենց M Club հերոսաշոուն շատ հետաքրքիր է, հենց հաղորդում պատրաստելը եւ մատուցելը, կարող եմ ասել, եւ շատ հետաքրքիր է ինձ համար, ուղղակի բառը չեմ գտնում։